Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, մունք վավերացրալ ենք դաշնագիրը նշան ստալա վեր պահպան ալնք սաղ իրավական ընթացակարգ մինչև հայկական տարածքների ազատագրումը, Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստն է, իլեր, Western Armenia շաբաթաթերթին 34-րդ համարնակ դյուս եկավ, Բաքուն շարունակման յուրացումների քաղաքականությունը, Վսկեց Իրանի կարմիր գորգին փոխարինելու տեղացի գորգագործ վարպետների սարկած գորգ Արատ լերան գերան իլաջ փոթորիկ ու բուկը արձանագրվալ ըն կամերավ, հունահարոմեական ոչի ըմշամարդի եմ 17 տարեկաների հավակականը մի վսկի մի արձատ ու բրոնզե մեդալն երկալար։ Սևրա դաշնագիրը կիրառվալա մխլա ազգերի նկատմամբ սիրիացիների, իրակցիների, պաղեստինցիների, հրեաների, իսկ որոշ չափով թուրքերի ու քրդերին հետի, բայց այն կիրառվալ չի հայերի նկատմամբ։ Սրա մասին Սևրի դաշնագիրի վավերացման 8-րդ տարեդարձի հանդիպում քննարկման վախտը ասալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, բայց Արմենակ Աբրահամյանի խոսքով Շուշվա ազատագրումը 1992 թվականին հնարավորություն տվավ վերականգնելի 1920 թվականի Հայաստան Հանրապետությունը։ Ազգային խորհրդի նախագահը կարևորահամար Վեր Թուրքիա միջև 1920 թվականի մայիսի 11-ի ժամանակ ունեցավ պատասխան տալու Գերագույն խորհրդին։ Թուրքիան ներկայացնում է իրեն պատասխանը 1920 թվականի հունիսի 23-ին ճանաչել Բաթումի պայմանագրավ Հայաստանը, բայց չճանաչել Արևմտյան Հայաստանը որպես հանրապետության տարածք։ Գերագույն խորհրդը Թուրքիայի մի քանի օր ատամ Սևրի դաշնագիրը ստորագրել է հետի։ Օսմանյան սուլթանը 1920 թվականի հուլիսին հրավիրել է իրեն ինքնիշխանության խորհուրդը, վերին 50 մարդ համասնակցալ։ Օսմանյան ազգային սահմանադրության հիման իրեն սուլթանը որոշալ ղարկերյան դեսպանային Սևրի դաշնագիրը ստորագրելի հետի, ելույթում նշալ Արմենակ Աբրահամյանը, կարևոր է հասկանալ, շեշտել է, ինքը վեր Օսմանյան սահմանադրության համաձայն սուլթանը անձեռնմխելի է, ինքը հրամանն է տամ, բայց ստորագրում չի, սուլթանի հրամանը հավասարձորա վավերացման, սրանով Թուրքիան վավերացրել է Սևրի դաշնագիրը, Շուշվա ազատագրմանը ետ 2016 թվականի մուգ վավերացրել ենք ազատագրված տարածքում նշաստալա վերմուկ պահպանալու սաղ իրավական ընթացակարգ մինչև հայկական տարածքների ազատագրումը։ Հունիսի 26-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին հերթական նիստն է, իլեր, օրակարգը ներկայացրել Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նախագահ Տիկինելի Հարությունյանը։ Օրակարգի առաջին հատվածում ՄԱԿ-ի մտավոր սեփականության գենետիկ ռեսուրսների ավանդական գիտելիքներն հետ կապված պայմանագրի կետերի քննարկումն է, իլեր, պատգամավորների կողմից հնչալամիջեր հարցադրումներ, որոնց տրվալ սպառոճի բովանդակալից պատասխանն է, իսկ օրակարգի երկրորդ հատվածում քննարկվել Արևմտյան Հայաստանի հետ կապող ծրագրի արդիական հիմնավոր ինելի թեման են։ Նիստի ավարտին քննարկվել նաև միջազգային քարտեզի հարցեր։ Western Armenia շաբաթաթերթին 34-րդ համարնադյուս եկավ թեզը համարին Շապիկին VIPO-ի գլխավոր գրասենյակի լուսանկարն վերնագրված թեժ քննարկումն է VIPO-ում։ Ժնև ՄԱԿ-ի մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպությունը նախաձեռնել է մտավոր սեփականության գենետիկական ռեսուրսների ավանդական գիտելիքների ու բանահյուսության միջկառավարական կոմիտեի դիվանագիտական կոնֆերանս։ Ընդդեմ ելույթ ունեցան Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, ինչը քննարկումների պատճառ դարձրել։ Ինքը բարձրացրել է ցեղասպանության ինտերակտիվ բնիկ ժողովրդների հարցը շաբաթաթերթում ներկայացված Արևմտյան Հայաստանը Ադրբեջանի Թուրքիա Արևելյան Հայաստանը պատվիրակների ամբողջական ելույթները VIP-ում անգլերեն, ֆրանսերեն, ռուսերեն, արաբերեն, չինարեն ու իսպաներեն լեզուներով։ Բաքուն շարունակում է յուրացումների քաղաքականությունը, ստիել չհասկանալը, որ տարածքի պատմությունը պետության պատմությունը նույնական չեն, ու ընդհանրը 106 տարի առաջ ստեղծված պետության իրան կարելի չի կրկատել 1001-ի պատմություն յուրացնելով տվյալ տարածքում նախկինում ուրիշ ժողովուրդների կողմից ստեղծված արժեքն է։ Գարդման Շիվան Նախիջևան համահայկական միությունը մխելը հետ անդրադարձ ալա Բաքվի պատմամշակութային գրպանահատության սովորությանը, բայց այդ քաղաքականությունը սահմանափակվում չի, երկրի ներսում ազգայնականություն արմատավորելի գործընթաց է, այլ դյուսյակեմ երկրի սահմանների ձևավորելը արտաքին աշխարհի ու միջազգային հանրության ու մոլորեցությունը մի հավաքական վարքագիծ, վառ օրինակը միջնադարյան պարսիկ բանաստեղծների ադրբեջանականացումը, նահանգել սեփականաշնորհմա 11-ից 12-րդ դարի պարսիկ բանաստեղծուհի Մասատի Գյանջավիի բանաստեղծությունն է։ Երևան հուլիսի 7-ից 14-ը կանալիկ Վսկեց Իրան միջազգային կինոփառատոնը այս տարի ունենալու չի բացման առողջության ավանդական կարմիր գորգը, դրան փոխարինելու արվեստագետ Դավիթ Քոչունցի դիզայնի հիման երատեղացի գորգագործ վարպետների ցերքերը պատրաստված գորգերը վերկազմում տեղորոշում հավաքածուն։ Այս չեղարկումը ունի մի քանի պատճառ, դրանցից մեկը փառատոնի տնօրենը գեղարվեստական ղեկավար Կարեն Ավետիսյանի խոսքով հայկական ձեռագործ աշխատանքի վարպետության ամենահին եզրերից մենի գորգագործություն ավանդույթների մասին բարձրաձայնելն է։ Շատ ավելի իմաստավորված ու համաճկ ինի, եթե փառատոնային պաստարի նման յուրաքանչյուր տարի ինի հատուկ գորգ ստեղծված ժամանակակից տեսողական լուծումները, որ գործված ավանդական տնայագործ կանանց կողմից, նշալա ինքը։
Արևմտյան Հայաստան ամենապետյուր գագաթը Արատլերը գտնվում է ուժեղ փոթորիկի ու բքի ազդեցության տակիլար անգագաթին գտնվող սառցադաշտային յանջյունակյամ, յուրանջյունացած սկսեսկավ գրավում է ուշադրությունը, անադոլու լարատվական գործակալությունը լուսանկարել է լեռանյան տեղ ունեցած փոթորիկ նաբուկը, 5137 մետր բարձրությունը ծող Արատլեր անգագատից մինչև 4000 մետր բարձրության հատվածին յախիստացեցություն թողալ, վերելքը ժամանակավորապես վտանգված է։ Արևելյան Հայաստանը հոնահռոմեական ոչ ճմշամարտ եմ 17 տարեկաների հավաքականը մի ոսկե 3 հարձակում ու բրոնզե մեդալ անվաճալ Սերբիայի Նովի Սադ քաղաքում անցկացված Եվրոպայի առաջնությունը։ Մեր ընտրանին թիմային հաշվարկում զբաղեցրել է երկրորդ տեղը։ Թիմի կազմում միակ ոսկե մեդալ անվաճալը 45 կիլոգրամ Մարատ Աջեմյանը վերի եզրափակում 10-0 հաշվով առավելություն է հասել ռուսաստանցի Ասլանբեկ Կոստոևի նկատմամբ։ Հիշեցնենք, կիսա եզրափակում Աջեմյանը 8-0 հաշվով ժամանակից շուտ հաղթանակ է հասել Ադրբեջանցու նկատմամբ M17 տարեկաների Եվրոպայի առաջնությունը տևելու է մինչև հունիսի 30-ը։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ է, սկսենք նախատեսալ շնորհակալություն ուշադրության հետ բնդկացիկ։